ուսուցիչը սկսում է ձեր հասարակական կարծիքից։ Դուք որպես բնակիչներ, եթե մեզ լավ բացատրեք, դուք ինչ ապագա եք տեսնում կողմից, ընդհանրապես տեսնում եք թե ոչ, որտեղ կարող են լինել բնակիչներ, որոնք ասեն, դուք մեզ տվեք մեր բնակարաններ կամ գումար, մենք կգնանք կողմից։ Բնակիչներ կան, որ այնպեսի խոր արմատներով են նստած կոնդում, որ երբևիցե չեն ուզրանդուս։ Կասին շատ տարբեր, շատ տարբեր տարբերակներ կա։ Դրա համար մենք մեր հաշտանակիած ինքնից դուրս է։ Շատ։ Ուրեմն, սա մենք միջև, եւ ես ընդհանրապես լասեցի հիմա եմ ասում, միջև մենք վերջնական չճշտենք, չհասկանանք, որն ա լինելու իսկապես հանրային հոգուտը, հանրային շահի վերաբերյալ, գերակա շահի վերաբերյալ խոսակցություն լինել չի կարող։ Այսինքն սկզբից մենք հասկանանք, ինչ ա լինելու կոնդի բնակիչների հոգուտը, որի հետևանք արդեն կլինի ճարտարապետական լուծումները, ճանապարհները, վերակառուցվածքները եւ այլն։ Դրա համար ու մի բան եմ խնդրում, եկեք մեկ-մեկ խոսենք, որպես կարողանանք։